Երկիչֆորշը վերջին տարիներին պասիվ է, նա գրեթե երբեք հարցազրույցներ չի տալիս, չնայած դրան նա ելույթներ հաճախ է ունենում Երևանյան ժամանցային վայրերում։ Ըստ լուրերի, արտիստն անձնական կյանքում խնդիրներ ունի, նա ամուսնալուծվել է։ Starnews.am-ին հայտնի է դարձել, որ երկիչն այս պահին նաև առողջական խնդիրներ ունի։ Ֆորշը սրտի կաթվածով տեղափոխվել է հիվանդանոց, այլ տեղեկություններ երկչի մասին դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։